Արմավիրի մարզի խաղողագործները շարունակում են բողոքի ակցիաները, նրանք գիշերն անցկացրել են Ամասիա գյուղում գտնվող խաղողի վերամշակման գործարանի բակում։ Հազարավոր տոննաներով տեխնիկական տեսակի խաղողը մնացել է վազերին, գործարանը չի մթերում խաղողը։ Մենք խաղողագործներով շատ վշտացած ենք, որովհետև զավոտ էս մեր գործարանի փակ լինելու պատճառով մեր բոլոր գյուղացիները կանգնել են գրախի առաջ։ Հանդիպում ենք ուզում, մի հատ ճակատ խոսենք, տեսնենք ինչն է պատճառը, որ մեր խաղողը չի մթերվում։ Ակցիաների մասնակիցները տարիներ շարունակ խաղողը մթերել են Երևանի Արարատ կոնյակի գինու ուղու կոմբինատի Ամասիայի մասնաճյուղում։ Սովորաբար մթերումից մեկ ամիս առաջ պայմանագիր են կնքել, սակայն այս տարի պայմանագրերը չեն թարմացվել։ Գործարանը մթերում չի իրականացրել։ Սոխակովանիսյանը 200 տոննա խաղող ունի, այլ գործարանների հետ պայմանագիր չունի։ Բոլոր դռները թակել է, բայց անօգուտ։ 18-ը թվին, երբ որ նորից կար խաղողի մթերման լուրջ խնդիր, երբ որ ճանապարհ փակեցինք, իրար հետ ենք փակել նորից, 18-ը թվին, ներողություն, 18-ը թվին, կառավարությունը, նոր ընտիր կառավարությունը խոստացավ, որ հետ այսու խաղողի մթերման հարցը պետք է լուծված լինի դեռևս մարտ ամսին։ Հարցը, այս հարցը ոչ թե մասնավոր մթերողների խնդիրն է, այս հարցը ընդհանուր կառավարության խնդիրն է։ Պետք է կառավարությունը պետք է իմանար, պարոն Ծառուկյան, այսօր խաղող ընդունելու է, թե չի ընդունելու։ Եթե չի ընդունելու, բաց առաջացել 30,000 տոննա, ինքը 30,000 տոննա բացը պետք է կարողանար տեղավորել մյուս գործարանների վրա, մթերողների վրա։ Գյուղացիները մինչև առավոտ սպասել են, սակայն ոչ գործարանի ներկայացուցիչները, ոչ էլ Արմավիրի մարզպետը չեն հանդիպել նրանց հետ։ Խաղողագործները որոշել են այնքան գիշերել գործարանի բակում, մինչև գործարանի սեփականատերը կամ կառավարության ներկայացուցիչները հանդիպեն իրենց հետ։ Եթե իրանք էլ սենց է վերաբերում, մենք էլ լուրջ խնդիր ունենք իրանք վերաբերվելու։